Brigade! Yes! Պարոն վարչապետ, 55-րդ առանձին ուսումնական մոտորաձգային բրիգադը ձեր գալ կապակցություն պատրաստ է, բրիգադի համատար գնդապետ Երյան։ Ազատ! Ինչ հանգստություն է Քանիսը դարձավ զորամասերի թիվը 43-ը 3 օր առաջ խոսքը նոր կարգով սնունդ մատակարարելու մասին այսօր ժողովուրդ մենք հիշում ենք որ ստեղ երբ էինք որ եկանք ամառն էինք եւ առաջին զորամասերից մեկն էր որ ասում էր սննդի նոր կարգին եւ այն ժամանակ խոսում ենք որ այս ճաշարանը պետքա նորոգվի եւ այս ճաշարանի օրինակով պետքա տեսնենք ամբողջական ոնց ենք պատկերացնում ամբողջական նոր կերպարը զինվորների սննդի մատակարարման հիմա այստեղ նաեւ ներկայացված է փաստորեն այն տեխնիկան որ պիտի օգտագործվի այսօրվա լոգիստիկ ծառայությունները այդ տեխնիկան ձերն է անելու տեխնիկա մենք ամեն ինչ Այսինքն իդեան է որ այս պրոցեսի մեջ զինված ուժերը ոչ մի էներգիա, տեխնիկա եւ այն չեն կա, վերջնական արդյունքում բայց պատկանում է ամեն ինչը զինված ուժերի այս տեխնիկան այսինքն իրանք ձեռք են բերում, օգտագործում են, բայց ի վերջո դա մեր զինված ուժերի տեխնիկական միջոցներն են, ու սա այն տարբերակն է վարչապետ, որ սննդի կազմակերպումը եւ մշտական տեղակայման վայրում եւ դրա մարտական երթապահությունը որ տեխնիկան զինված ուժերի որովհետեւ մեր ֆինանսներով է ձեռք Եվ ինքը մենակ ձեր համար կարող է նախատեսված է լինի, որտեղ սա քաղաքացիականի մեջ ինքը շատ տարիքը չունի։ Մենք աշխատել ենք այս անելինիֆիկացիա, որ շատ չտարբեր։ Կատում եմ հիմա այս մեքենաների մեջ ի՞նչ տան սովորը, իրանք ասի այն որ տարբեր տեխնիկական պարամետրեր ունեն։ Այո, իրանք նախատեսված են։ Անսովոր ինչ որ բան կա։ Օրինակ այս մեքենաները, օրինակ սա ինքնի համար է նախատեսված, որը ինքերում ամենօրյա շրջացողություն է հասցնում։ Այս տարակեսակի Նկատում եմ իրան ներսում բա արդեն բանը այն սա դուրսարիքների համար է, հեսա կարևոր մասն է։ Մեկի մեջ կարող են սնունդը ոնց է տեղաշտանում։ Արկերով, այո, սա քանի որ մենք դիրքերի ուղարկում ենք հիմնականում կոնսերվացիա եւ շրջացող ամենը երկու օրը մեկ բարձրացանը, սա ցանվում է հարկեղած դեպքում մաթեր կարա բարձրացնել եւ այլն։ Դա շատ արդարացել է այս մեքենա։ Սա ինչի համար։ Անձնակազմի տեղափոխման համար, որ առաջարում մեր աշխատող անձնակազմի, որը ապահովում է քարոզարի մորինակ տրանսպորտերից վերաբերյալ։ Սա սնունդ մթեր Սաղմանով, այո։ Այս ֆիրմայի հավաքած մեքենաներն է եւ սա ինձ ունենք 6 հատ այդպես տեսակ։ Դա չափը բաժինների էլի նույնն է։ Սա ավելի մեծ է։ Սա ինձ էլ ավելի մեծ է, որովհետեւ բայց սա չչացող սննդի համար է։ Ոչ չչացող։ Նախատեսված է ունիվերսալ։ Ջերման ռեժիմներով միջև պակասնել են կարող, 15-ից հետ շատ ցույց եղավ, դեղորայքի կարող է սահմանել։ Եվ ունենք առաջնակցի համար ծառայող մեքենաներ, որներից այսինքն
կարողանում եմ դրանեմ Սա ինչ է։ սա մեր հիմա փոստական շատ ծանոթ է գնային Փոստական օրինակը սա ռուսական է, բայց բավականին լավ կապիտալ։ Դրամը մոտենալու ձեզ նա վարժապետը, ես զևոր մեկ ճիշտ հաչել մոտենալու։ Խնդրեմ, Ձեզ կտրում ենք հետո պողոմս, պողոմս լենտը պողոմս ու դնենք հետո։ Սուստե հացկերը Asta դուքայի վարկը ամենալավն է։ Ջամ չպայ։ Մաքսիմալ ամենությունը ստեղ ապահովված է դիտական մետերնոջ աշանում կարծել, ինֆորմացիա կարողանա աթոմների ձևաներից ստացած, սենց տվյալ։ Այս միաժույցի ստացած Ստեղ ջերմորակի ջուրը մեկ մատան է։ Ես հատվածի ջուրը մեկ մատան է։ արմավիրի ջերմորակի Սարի խանութ ջավը։ Ոտի հիմա այստեղի պերիոդ կարտավար չեմ կուզով սարի ոչ է։ Ասպեն բոլորը հայկական արտադրություն։ Ոսկապետերից կսած։
Կարող ունեցնել այն։ Բարև ձեզ։ Հիմա մեր ներկայությամբ պարզավորանային շատ լավ է։ Սրանից հետո միշտ ցենց է, հաստատ։ Եվ կարից աշխատում մենք էլ գոհ չէ, Անդամից էլ ստահավորը ստեղ մեր մոտ հացի թվան շարժարաստան Ամեսօրամասին միլի համար հացա։ մեծերի, չէ, մեծերի համար, սա Հիմա կոնկրետ ես որ խել։ չէ, վերև չէ, մասնակետի նորեա պատրաստել և սկսել։ Մեծ քանակի Ռուսաստանից սկսած, Կատարից դուրս եկած, քանակական կարող է տխրել։ Ամեն շնորհակալ Այսինքն տեղացի է։ Հիմա շատ ուժեղացած գնում է տալիս, ես երուստերի հա։ Այդ ինչ է։ Այն։ Հա, ամբողջ պես զորամասին, ասենք տրամաբանություն են ամեն զորամասում պետք է լինի։ Այդ է ստանդարտը, շատ այսինքն բոլոր զորամասերում Դե մի հատ բաց Ես ես նախատեսված է մոնակ բանջարի համար, մոնակ ձինի, նիզ, բարև տեսակի։ Մեկ ստեղ 10 օրվա հանգիստ կարող են պահել, բայց Սարքարաններ։ հատալի դերվեժիններ, մեկ ջոր պահել։ Ես ցավացել եմ դասական թիվը։ Ես կարող եմ
Եվ զինվորների, բոլոր զինվորների մայրերի մարտի 8-ը նախապես շնորհավոր եւ հատկապես այս զորամասում ծառայող զինվորների, որովհետեւ կարծում եմ հատկապես մայրերին զինվորների սա շատ լավ նվեր է։ Ձեզ ծաղկեցնում եմ։ Essa mezza capelli. C'è per gare la rappresentazione, arrivi, diceva sta cosa, Այս գաղափարը, որ սենց փոփոխություններ ունենք, քննարկել ենք առաջին անգամ որ ամիսն է գալիս։ Մայիսին է արդեն։ Դուք Facebook-ում գրեցիք որ լավ առաջարկ ունի։ Ես առաջարկ ներկայացրի պարոն Տոնոյանին, նախկինում եք հաշտարակել ծրագրի մասին, դուք ոս ընդունեցիք, հստահեցիք։ Ստեղ խնդիրը հետևյալն է, որ մենք ուսել ենք։ Ես իհարկե այս ծրագրը հեսա կնկարվում։ բայց այդ դի գործանը, հա, լավ։ Եկեք Անեց արեք, որ դուք ինձ տեսնեք, Անեց արեք տեսնեք օբյեկտիվ։ դուք էլ մեկը ժպտացեք։ Այդքան շատ չենք շատը։ Հա, ես շատ անձամբ կարևորում եմ այս ծրագիրը եւ այս process-ը իմ ամբողջական աջակցությունն ունեցի առաջին րոպեներից պայմանը եղել է հետեւյալը, որ մենք ամեն փուլում պետք է համոզվենք, որ ամեն կոպեկը ծախսվում է էֆեկտիվ։ Դա եղել է մեր պայմանը եւ դռնփած քննարկումների ժամանակ եւ դռնփակ քննարկումների ժամանակ դրա համար շատ կարեւոր է այս որ մենք թափանցիկ ամբողջ process-ը անենք, հստակ համոզվենք, որ ամեն կոպեկը մեր զինվորի համար նախատեսված ծախսվում է մաքսիմալ արդյունավետությամբ։ Եվ մենք այս թեմայի վրա իրար հետ ոնց պայմանավորվել ենք պետք է աշխատենք։ Հիմա Ես կուզեի ձեզ թվերով լավ վիճակը բացատրել։ Այսօր ունենք ասել ներդրումների մասին, ես հետաքրքրում եք ծրագրերից դրված է, որ մենք շուկեսներով այսօր կարող եմ ամեն թվի համար ես արդեն աշխատություն ներկայացնել, թվով 16 ճաշարանի կոսմետիկ ուղղակի կոմունալ հագեցումը եւ այլն կարող եմ ստարտափ անել, մենք ծախսել ենք 70 միլիոն, որի դիմաց ոչ մի փոխհատուցում չէ, որը չէ նախատեսված։ Հետո կապիտալ շինարարություն, այս շենքը մենք շինարարական process-ը իր կլիմայական համակարգով արհեստով շրջանում, նստել ենք 241 միլիոն։ Մասնական միջոցները, որը դուք տեսաք, 241 միլիոն մենք մեքենաներ ենք գնել, որի տեսակը եւ որակը դուք տեսաք։ Մասնական ռեզերվային կետոնացված արհեստներ երկու տեղ, որի քանակը 250 միլիոնի կարգի մեկ սահմանափակվել է, որը ռեզերվ պետք է աշխատի։ Եվ անդրական սարքավորումներ տեխնիկական միջոցներ 328 մենք մոտենում ենք մեր արդեն ներդրման ծրագրի նշանակին։ Նոր աշխատատեղը, որը ձեր հետաքրքիր որը ստեղծվել է 672 աշխատատեղ, որից Երևանը 64 առաջակարգ է եւ ռեժիմենտը Արևանցիկան 23, Խորհրդային 53, Արմավիկան 20, Եղանքին 43, Շիրակ 24, Ադուշի 20 եւ Արցախ
Սարյագնային դրիքաչափի բաղադրիչները, որը մեր մոտ քննարկում է ամենօր թանգարանի ժամանակները, Այդ ամենակարևոր, հիմա ամենակարևոր թեման է։ Ես ուզում եմ դες ցույց տամ մենք ինչ ունենք, որը մեր համար պետք է օպտիմիզացնել։ 262 դրամ մենք ծախսում ենք ուղղակի սապոն, մաքրել, դիզինֆեկցիա եւ այլն, որովհետեւ շենքային Ես ինչ ժամկետի օրվա, Եսի մեկ զինվորի ծախսման օրվա։ Տեսեք, մեզ տրվում է 3000 դրամ, որից 500 դրամը ավելացած արժեքի հարկն է, մթերային զամբյուղը 1048 դրամ է, արագամաշ, արագաները դվածվող, ակտահանիչ, ունիֆորմա, այդ սա հիգիենայի վրա է ծախսվում, որը իրականում շատ բարձր է, կոմունալ ծախսերը նմանապես բարձր է, որտեղ ունենք ոչ ճիշտ համակարգ, ջրոսքեր, ոչ ճիշտ լուծումներ եւ այլն։ Հարցավճարները եւ լոգիստիկան աշատ։ Ինչ առումով, որտեղ չունենք հավանական պահեստային միջոցներ եւ պահպանման տեղեր, որտեղ կարող են մթերքը ճիշտ նվիրնել եւ հաջողականություն նվազեցնել։ Աշխատավարձը չենք ուզում նվազեցնել, եւ կարծում եմ, եթե մենք այնտեղ օպտիմիզացնենք աշխատավարձը եւ մթերային զամբյուղը կաճի։ Այսօրվա մեր շահույթը 33 դրամ է, մինչև հարկը։ Ուզում եմ Արմատի ճաշարանի կառուցման թվերը ներկայացնել եւ համակարգանները ոնց են մենք աշխատում։ Արմատի 1934 Ես 13 միլիոն ուղղակի կազմած աշխատանքներ։ Կարելի ասել, որ ներել ավելացնել ների նոր շենքեր ունեն կազմած տեղը։ Կարտասը մենք ունենք, կարտասը շենքեր գործել։ Հիմա մենք նաև ստատիստիկ ենք հետազոտություններ արել, տենդերային 500 կառուցված շենքեր։ Հադրուտ 1620 քառակուսի մետր, ճաշար 1008 համար, այդ կարող է 1200 405 միլիոն անավար կառուցման շարքետների Իջևան, որը կառուցվել է 3 տարի առաջ, ճաշարանը 612 համար, առանց սարքավորների ընդհանրության համակարգի եւ պարեսնի 370 դեպք։ Ակնհայտ է տարբերությունը թվերի որակական ինչ եմ ասում, որտեղ զարույց է։ Ցուցանիշության թերությունները ընդհանուր գնի բարձր եւ միջին շուկայական գնից բարձր։ Միջին շուկայական գնից բարձր։ Որակը միջինից ցածր է։ Մենք համաձայնում ենք առաջ։ Եվ ճաշարանը բավականին քան է, բայց որակական չեն կարող հասնել։ Հնարավոր չի վերահսկել թատրոնական ժամկետը, երբ որ մտցիվ շահած կազմակերպությունը, օրինակ ես հիմա դեսան նավի, թե շահումը որ վերանորոգի։ Ես որտեղ եմ ժամանացել։ Աստեղ որտեղ է։ Ստեղ ես կողքի ճաշարանը եմ տվել, սա պիլոտայիններ եւ մենք ստեղից սկսեցինք։ Ես չեմ կարող իր հետ աշխատել, որտեղ նա չի կարող լավանել։ Վճարվական ռեսուրսներից 100% ավարտություն։ Մեր կարող է, եթե վճարվում է 3 տարվա մեջ, զինվորի մահվարը 25 մեջ մտած տվել։ Եվ սենտի մատական միջնական կազմակերպ հայտնի է շահագործման պարզխանություն բացակայությունը։ Երբ որ սարքում է երեք մարդ, որ ես պետք է էքսպլուատացիան եմ, ես չեմ կարող նրանց պահանջել որակական շարունակական։ Լավ չասկաց։ Տեսեք, պատվիրատու մարդը օգտագործողի մարդը, չէ՞։ Անցավ եկամից եւ կանալիզացիան չի աշխատում։ Ես դիմում եմ պատվիրատուն դիմում եմ։ Այդ սիպորտը չի աշխատում։ Չի երաշխիքային սպասարկում։ Դե ես օրինակ վերեմ, Դա արդեն մրցույթի տեխնիկական առաջադրանքի պայմանների մեջ։ Ես այդ համաձայն եմ, ուղղակի այդպես բանրակայքի դրելը բավականին բարդ է։ Եվ հիմա տեսեք, այնօր մենք ուրիշ առիթով մենք քննարկում ենք ունենում, երբ որ խոսում էինք ինչ առիթով էր, երբ որ խոսում ենք ինչ-որ ծրագրի իրականացման ժամկետի մասին, որը ֆիզիկական է, իրականացման ժամկետի մասին։ Եվ քննարկում էինք, եւ իմ եզրակացությունը այն էր, որ մենք որևէ բան ստեղծելիս պետք է մտածենք ոչ միայն ֆիզիկական արժեքի ստեղծման մասին, այլև ինստիտուտների ստեղծման մասին։ Որովհետեւ օրինակ մրցույթի ինստիտուտը կառուցելը, նրա մեջ տեխնիկական առաջադրանքը եւ հետագա սպասարկումը կառուցելը նույնքան կարեւոր է, քան թե ճաշարանի շենք կառուցելը։ Այսինքն մենակ շենքը չի, ինստիտուտ պետք է գոյություն ունենա։ Որովհետև տեսեք, մենք 30 տարի պետական գնման համակարգ ունենք, բայց 30 տարի մենք ասել ենք, լավ, եկեք բան անենք, մեկ անձից անենք, որ ժամանակ չկորցնենք, բայց 30 տարի հետո մենք այդ ինստիտուտը, որը պետության կարևորագույն ինստիտուտն է, չունենք,
Եվ հետեւաբար այս ամեն ինչը որ դուք ասում եք, ես հասկանում եմ դա, բայց ես ասում եմ ինստիտուտը, որը մեզ պետք է շենք տա, նույնքան կարևոր է, ինչքան շենքը, որովհետև ապա ինստիտուցիոնալ շենքը ինքը մեծ հաշվով խնդրեմ է, եթե մենք շենք ունենալու ինստիտուտ չունենք, մի դեպքում կլինի բարեխիղճ շինարար, մի դեպքում չի լինի բարեխիղճ շինարար, կամ մի դեպքում կլինի բարեխիղճ շինարար, 5 դեպքում չի լինի բարեխիղճ։ Դրա համար մեզ պետք է ոչ թե գնալ մանգալ բարեխիղճ շինարարը Գերծանոթ մոտիկով, այլ մեզ պետք է ինստիտուտ, որ մեր շինարարը տարբերակ չունենա, բացի բարեխիղճ չլինելուց, եթե ինքը բարեխիղճ չլինի, ինքը այնքան պատժվի դրա համար, որ կողքից նայողը ասի ավելի լավ է ես չմտնեմ այդ process-ի մեջ, եթե բավարար բարեխիղճություն չունի, քան թե մտնեմ եւ բան։ Ինչ որ դուք նկարագրում եք ինստիտուտի բացակայության մասին։ Ես մի քիչ սուբյեկտիվ եմ, ես այս ծրագիրը սկսել եմ եւ դեռ հասցրել եմ դուք գավառ։ Դուք ունեք ձեր խնդիրները։ Դուք 100% ճիշտ եք։ Բայց մեր ժամանակը, բայց իմ խնդիրը, ձեր խնդիրը նաեւ իմ խնդիրն է եւ հակառակը, որովհետեւ տեսեք, դա ինստիտուցիոնալ բան չէ։ Ես ուզում եմ բանալ, անկեղծ եմ։ Ցանկացած process, մանավանդ այս կարգի process, որը այս կարգի թվովարության հետ է առնչվում, ինքը զուգահեռ բերում է 1000 ու մի մեկնաբանություն, 1000 ու մի քննարկում, 1000 ու մի կասկած եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ էլ ինստիտուտի կարիք կա, որ ես անընդհատ լարված չսպասեմ, ասեմ, վայ, բայց այս պրոյեկտին քաղաքական աջակցություն եմ հայտնել։ Մի հատ էլ ասել եմ, տեսեք, ժողովուրդ, ով որ բանի, զինվորի հացից մի կոպեկ գողանա, իմ անձնական թշնամին է, բայց այնուամենայնիվ պատասխանատվությունը առաջին հերթին իմն է։ Ես պետք է ոչ թե լարված նայեմ, ասեմ, վայ, տեսնես այս մարդը ազնիվ կլինի, թե ազնիվ չի, մի կներեք, որ ես եմ ասում, այլ ինձ պետք է ինստիտուտ եւ մեզ է պետության անձամբ չէ, ինստիտուտ, որ այստեղ էլ տարբերակ չէ։ Եվ դրա համար այն ինչ որ մենք անում ենք, շենքը նույնքան կարևոր է, համակարգը նույնքան կարևոր է, բայց նույնքան կարևոր է ինստիտուտը։ Դրա համար այսօր մենք պետք է ավելի շատ չարչարվել, որպեսզի ավելի ուժեղ ինստիտուտ ունենանք։ Ես այդ լիովին համաձայն եմ։ Այդ ինստիտուտի կառուցումը բավականին երկար ժամանակ է տևել։ Հասարակական քշելու բանով, ես ասում եմ, չէ՞ սա ավարտը, այդ ինստիտուտներ չի լինի։ Որտեղ այդ ինստիտուտները ունեն մեծ երկրներ, որոնք դա 50-60 տարվա պատմություն է։ Եթե ասենք այդ ինստիտուտի այս խոսակցությունը տեղի ունենար 20 տարի առաջ, այսօր մենք այս խոսակցությունը չենք ունենում։ Հիմա մենք պետք է ինձ անենք, որ 20 տարի հետո այս հենց մեր տեղի կանգնած մարդիկ այս նույն խոսակցությունը այսօր մենք Ապշինիտ համագործակցությունը ուսումնասիրություն մի անգամ եւս անել եւ հավատացեք ինձ, մեր մոտիվացիան մենակ մի բանն է։ Միակ բանն է։ Այն փնական շենքից դուրս գալ մարտավարի աշխատել։ Ու ժամ առաջ որտեղ է ժողովուրդն ամեն որ կոչվում է։ Ես համաձայն եմ ձեզ հետ։ Ես մենակ ես սուբյեկտիվ պայքարում եմ։ Ես ձեր ասածը չեմ հերքում։ Ես ասում եմ հետեւյալը։ Ոնց որ ուզում ենք ավերակ շենքից դուրս գան, եթե ավերակ շենքից դուրս գան բարեկեցիկ լավ նորոգված շենք, բայց մնանք ավերակ ինստիտուտի մեջ, այս շենքը ընդհանրապես դառնալու է տիպային պակասածելի ինչ-որ ցուցադրական բան։ Ես ասում եմ շենքը եւ ինստիտուտը դրա համար։ Հիմա մեր այս բանը, բանավեճերը, որ անընդհատ կա, քննարկումները, մենք նախարարի, գլխավոր շտաբի պետի, ձեզ հետ քանի անգամ մենք հանդիպումներ ունեցել։ Մենք վերջին 4-5 ամսում 4-6 քննարկում ենք ունեցել այս թեմայով եւ այնտեղ անընդհատ բանավեճ կա։ Այդ բանավեճի մեջ կա ինստիտուտը ձևավորվում է։ Այդ բանավեճը փակված չի դուրում, այդ բանավեճը անընդհատ շարունակվելու է։ Ու կներեք, պարոն նախարար, եւ մենք բոլորս չպետք է նեղվենք, որ մեզ անընդհատ հարցեր են տալու եւ մենք անընդհատ հարցեր ենք տալու։ Դրանից եկեք պայմանավորվում ենք, որ չնեղվենք։ Որտեղ մենք պետք է այս ինստիտուտը մենք այսօր հանրությանը պետք է ունենանք բոլոր հարցերի պատասխաններ, բոլոր հարցերի պատասխաններ։ Այսօր կա, մենք այսօր ունենք բոլոր հարցերի պատասխանները, բայց եկեք ընդունենք, որ մեր հարցերի պատասխանները շատ դեպքերում էքսպերիմենտալ են։ Իրանք էմպիրիկ եղանակով ապացուցված չեն, որ մենք ասենք, այս բանաձևերով, որովհետև մենք այդ ապացուցման ինստիտուտներ չունենք։ Այստեղ շատ բաներ աչքաչափով է, եւ մենք ի սկզբանե իմացել ենք դա, որովհետեւ մենք իմացել ենք, որ ինչից է սկսել այս խոսակցությունը, երբ որ ես ասել եմ եկեք մրցույթ անենք, ինչ եք ասել եք այդ ինստիտուտը չկա։
այդ տեխնիկական առաջադրանքը գրողը չկա, այդ տեխնիկական առաջադրանքի մասին պատկերացումը չկա, որովհետև այն ինչ որ կա, մեզ ձեռ չի տալիս։ Մեզ պետք է նոր մակարդակի, նոր որակի ինչ որ բան։ Այսինքն մենք այս process-ը սկսել ենք էլի ինստիտուտի բացակայության մասին խոսակցություն։ Եվ այս process-ը պետք է ավարտենք ոչ միայն ֆիզիկապես այս ցուցադրական օրինակով, պետք է նաև ինստիտուտով, որ ասում եմ 10 տարի, 20 տարի հետո մեր տեղում եղած մարդիկ այս նույն քննարկումը չունեն։ Հետևաբար մենք միջև այս կետ ինչ որ քննարկել ենք, ինչ որ որոշել ենք, այդ որոշել ենք, էլ հիմա այս ինչ որ ասեցիք ստեղ, սրանք թվել են, որ էլի վերլուծելու կարիք կա, էլի կհանդիպենք։ Պետք է համբերատար էլի հանդիպենք, էլի քննարկենք, մի հատ էլ նայենք, մի հատ էլ վերլուծենք, մի հատ էլ դատենք։ Ռեալիզատները տեսնենք վերահավանքները։ Պատրաստ ենք օգնել ինստիտուտը ստեղծելու։ Թե բժշկական ոլորտում, որտեղ մենք ընդհանրին գիտություն ենք, հա, որտեղ նմանատիպ պատրաստներ գնան, որոնք այսօր առաջնահերթում են շատերը աշխատում։ Ու մենք ունենք sense խնդիր։ Իրականում օրինակ Ռուսաստանում ձևավորվել է մի հատ առանձին մոնիտոր, որը գնում է կատարում։ Հիմա կներեք, ասենք այսօրվա իմ ամենալավ նորությունը, որ ես իմացա, որ վերջը մեր քննարկումների վերջո արդյունք տվի, որ ես տեսա, որ տեղական արտադրանքը այս ճաշարանի ներսում։ Դա ես համարում եմ եւս մեկ ինստիտուցիոնալ ընկալման փոփոխություն, որովհետեւ շատ դեպքերում կարող է ավելի հեշտ լինել գնալ ինչ որ մի հատ բան, ինչ որ մի հատ տեղից արդեն պատրաստի լոգիստիկ մեխանիզմներով բերել, այդ սրա վրա համոզված եմ ավելի շատ չարչարանքա գնացել տեղում, բայց շատ լավ է, սա կոնկրետ արդեն ինստիտուցիոնալ, որ մենք մեզ համար տեղական արտադրանքը առանձնակի նշանակություն ունի, որովհետև այս արտադրանքի ավելացված արժեքի արդյունքում հարկ է գոյանում, որով վճարվում է նաև այս սնունդը։ Այս շատ կարևոր բան է։ Եվ ինչքան աշխատատեղ է։ Պարոն վարչապետ, մենք մի խնդրի ես ձեր դուրսության, երբ որ սկսում էինք նախաձեռնությունը, մենք դիտարկում էինք սննդի ապահովման, սննդի մատուցումը եւ ճաշարանը մեկ ամբողջության մեջ։ Հիմա մենք տարանջատում ենք, ճանապարհի կեսից տարանջատում ենք։ Շինարարությունը դիտարկում ենք առանձին, սննդի ապահովումը առանձին։ Խնդիրը ստեղ է Ընթացքում ուրիշ պայմաններ էլ են եղել, որ փոխվել են։ Մենք ի սկզբանե այլ կերպ ենք պատկերացրել, հետո այլ կերպ է։ Իրականությունը մեզ բերել է այլ եզրակացության հանգեցրել։ Ես այդ պահին չեմ ասել, չէ, որ չէ, այս ժամանակ այլ կերպ ենք։ Դրա համար այս նորմալ process է։ Ես ասում եմ, էլի կարող, ոչ մի բան, այս շատ բարդ խնդիր է, որը մենք մեր զինվորը, մենք մեր զինվորի համար պետք է ապահովենք այս ամենաբարձր, ես չգիտեմ, սա հնարավոր ամենաբարձր, մեր զինվորի համար պետք է ապահովենք ամենաբարձր սնունդը, ամենաբարձր, ամենաարժանապատիվ պայմանները։ Եվ մենք սրա համար պետք է, այո, հավաքվենք, քննարկենք, բանավիճենք, փաստարկները պետք է բախվեն, պետք է ստուգենք, պետք է վերստուգենք, պետք է կասկածենք, պետք է ամեն մեկը նույնիսկ ինքներս մեզ կասկածենք, այդ կասկածների միջով համոզվենք ու գնանք առաջ։ Այս ինչ որ դուք ասցիք, ես հիմա նոր որ նայում էի, ես ասում եմ, սա հիմա ֆիքսեցինք, բայց սա պետք է հավաքվել, քննարկել, աշխատանքային այո, իհարկե։ Չէ, դա միանշանակ, միջև այս process-ը ավարտվի 100 անգամ էլ դեռ հավաքվել է։ Ասել հիմա բոլոր գործընկերները կանգնած են, եւ առաջ չեն կարող գնալ ֆիզիկապես, որովհետեւ անորոշ վիճակը առաջինն է, երկրորդը անորոշ է, որի համար ինչա լինել, որտեղ պայմանները ստորագրված են, բա մենք աշխատանքների մեջ աշխատում ենք, ո՞ս։ Եվ ես խնդրում եմ, թե նաև ասեմ ժամկետները հանդիպում կազմակերպենք, հանդիպում կազմակերպենք, բայց քանի դեռ նոր որոշում կայացված է այս բանը։ Այսինքն պետք է շատ զորեղ փաստարկ լինի, որ այդ որոշումը հակողի է մտցրել մեզ բոլորիս, որպեսզի դա փոխվի։ Այսօրվա իմ ունեցած տվյալներով, որտեղ ես հետևել եմ, այսօրվա իմ ունեցած տվյալներով մենք փակուղի չենք ունեցել։ Դու պետք է Ոչ, բայց պայման կա, եթե պայմանը հետևյալն է, մենք պետք է հասկանանք, որ 100%-ով բոլորս մեր կոմֆորտ զոնայում չենք ալնել։ Պետք է դուրս գանք մեր կոմֆորտ զոնայից, որովհետև եթե մեզնից որևէ մեկը կոմֆորտ զոնայում է, ուրիշ սուբյեկտներ դիսկոմֆորտ զոնայում են։ Դա համար ամեն մեկս մեր կոմֆորտ զոնայից պետք է դուրս գանք եւ մեզ համար ընդհանուր կոմֆորտ զոնա։ Ես լրիվ համաձայն եմ, ուղղակի ես ներկայացնում եմ այսօր նույն իրավիճակը բիզնեսի մասին։ Այն տարբերակը դուք եք ասում, բիզնեսի համար շատ հարմար է։
ամենահարմակալը։ Հա, տվեք իմ ճաշարանը, տվեք իմ ամիջը, ես կսարքեմ, երբ կտակ այդ մարդը կմտնի։ Հասկացիք, պատասխանությունը ոնց ես գցեցի, որ լակնին կնեն գնա։ Բա ոնց է բայց կանում։ դուք հիմա այնտեղերը որտեղ որ գնում այդ process-ը արդեն մտել։ Արդեն մտել եմ, բայց հիմա ես ունեմ 14-ել ավել ճաշարաններ։ Որը Արդեն մտել։ Թող ձեր բոլոր ավելացնել ճաշարանները մի փոքր զորամասեր մասնակցել։ Մեկ էլ պարտավորություն է կատարվել։ Համար ես հիմա ունեմ մի փուլ անցած 8 ամսվա, որի ձեր ամեն հարցին կարող եմ պատասխանել, թե որն էր լավ, ճիշտ մտածված է, որն էր սխալ արած։ Շատ լավ, էլի կավարտվենք ու քննարկենք, բայց սա չի նշանակում, որ ինչ որ միջև հիմա որոշել ենք, դա փոխվում է, դա չի Ես փոխվում։ չգիտեմ ինչ է ճիշտ ասած։ Մենք որոշել ենք, որ բոլոր ճաշարանների շինարարությունը պետք է լինի մրցութային կարգով։ Բայց մենք ամեն օր քննարկում ենք ինչ-որ տարբեր թեմաներ, որի շինարարության մասը X ֆակտորը մնացել։ X ֆակտոր չի մնացել, ես ասել եմ, որ պետք է լինի մրցութային կարգով։ Եվ պետք է լինի մրցութային կարգով։ Եթե կպարզվի, որ կա մի հատ տիեզերական փաստարկ, որը ես այդ պահին չեմ իմացել, այդ որոշումը կայացնելիս, կքննարկենք, բայց Պետք է դուք ձեր որոշումը շատ ճիշտ է, իմ համար շատ հարմար է։ ուրիշ բան, որ այնտեղ պետք է աշխատել, որ այդ ձեր ասածը, որ ոչ թե կապալարն պետք է գնա, ասի լավ, ես գնացի, ոչ ճաշարանը սարքեք ինձ կկանչել, այլ ինքը զուգահեռ այդ process-ի մեջ պետք է լինի, որովհետև այդտեղ մենք ինստիտուտի խնդիր ունենք։ Այս ամեն ինչը դուք կառուցել եք, սրա տեխնիկական առաջադրանքը կա, թե չէ։ Այդտեղ է խնդրեմը, որ հիմա այս ճաշարանը կներեք, 1000 ներողություն եմ խնդրում։ Մենք կառավարությունն ենք, չէ՞։ Դուք այս գիտելիքը ունեք, դուք այս փորձը ունեք։ Վաղը մենք ենք պայմանագիրը ինչ պատճառով կամ դուք կամ մենք որոշում ենք խզենք այդ պայմանագիրը։ Այս գիտելիքը գնաց կորավ։ Այսինքն ինստիտուտ չկա, այդ ամբողջ խնդրեմը։ Ես որ ասում եմ, ես էլ դուք էլ պետք է մտածեք նրա մասին, որ մեզնից հետո եկողները այս նույն խոսակցությունը չունենան։ Հիմա տեսեք, այս կառուցել եք, բայց որ ասենք թղթի վրա նստեք նկարագրեք, ինչ եք կառուցել, դուք դարակում եք թուղթը չունեք։ Սա ամենամեծ խնդիրն է։ Շենքը կառուցել ենք, ինստիտուտը չենք կառուցել։ Այսինքն թողել ենք, որ մենք անձնական կարգավիճակի, ինձնից հետո թեկուզ ջրհեղեղ տրամաբանության մեջ։ Սա ինչ չեք հասկացում, ասացի ճշտության մեջ։ Բա ինչն է խնդիրը։ Այսօր այս պահին մենք եկանք մեր ամենամեծ խնդրեմը, որ դուք գիտելիքը դուք էլ չեք տիրապետում այդ գիտելիքին, որովհետև այդ գիտելիքին տիրապետում է այս մետլախփողը առանձին է տիրապետում, այն խողովակ քաշողը առանձին է տիրապետում, լույս դնողը առանձին է տիրապետում, տեսախցիկ դնողը առանձին, սեղան դնողը առանձին է տիրապետում, բայց որ ասենք եկեք թղթի վրա նկարագրենք, թե մենք ստեղ ինչ ենք արել, որպես այդ նկարագրությունը տանք մի հատ ուրիշ ընկերության մրցույթ հայտարարենք, ասենք այ էսա մեր պահանջը, եկեք կառուցեք, այ դուք ինստիտուտը չեք ստեղծել, դրա համար ենք մենք բոլորս այդ վիճակում, կներեք ստեղ, ես կարամ մտածեմ նաև, որ դուք հատուկ այդ ինստիտուտը չեք ստեղծել, որ մեզ դնեք վիճակի մեջ, որ ասեք այ այդ գիտելիքը իմն է, ես ոչ մեկին չեմ տալիս, դե եկեք, հիմա կամ դուք կասեք իմ ասածով, կամ էլ ուրեմն այս process-ը կկանգնի, դա իմ կարծիքով այդքան էլ ազնիվ խաղ չի։ Համենայն դեպս ես այդ տրամաբանության մեջ ոչ մի կերպ չեմ համաձայն։ Զորքին ոնց կարելի է սպասել։ Պայմանավորվեցինք էլի նույն կազմով հավաքվում ենք։ Բայց արձանագրեցինք, որ ինստիտուտ չենք։ Ես նորից համաձայն եմ ձեր ասածով։ Էս այն պարագան է, որ ասում են ուշ լինի, զորավոր։ Հա, մի րոպե, այսօրվա սնունդը ցույց տանք, ինչ է հետևում ներդրում։ Էս ինչա։ Ջեմ։ Էս ինչա։ Սոուսա։ Սա։ Էս պարզան։ Էս ամբողջը թե են կողմներն են։ Հա, թեյ, մի հատ թեյ նորմալ ցույց տու։ Ահա, թեյը լիմոնով։ Այստեղ այս անձերոցիկները պատառանցողները։ Այս կացայի մեջ ինչա կբացեք։ Չայա, լիմոնով, հա, նույնն է հայլած։ Շատ լավ է։ Այս լավ է, որովհետև ասենք Բարսասիջան պատվիրակության խաթր չեն ճոխացրել, սա կարանք համարել որպես տան։ Մենք որտեղ սպասենք։ Մտնեն, հա, լավ։
Շարունակ ամբողջ process-ը։ Շարունակ։ Ժամը երբ պետք է այրանցես։ 7-ին ընտրեք նա։ Հետի չէ դա կապված, մարմակայում կիվան հաստից գլխարկը հանացիներն բանը չի հետը։ Սա քրիստոնական է։ Ես հերոստացույցները մնալու են, հա։ Հերոստացույցները մնալու են։ Ինչ նպատակով են ստանում։ Երկրորդն է տարբեր կոլերի ժամանակ զորությունի բարոյական ստեղծարարությունը։ Բանկա ձայնային համակարգ։ Այդ երաժշտությունը միկրոֆոնը Եկեք դուխով։ Այս գրանում է, որ գրանում է սա
Thema Hamburg. Kısır, yedi kartoş güzel. İşte, ay dokuzsa kartoş güzel. բոլորին է։ Ոչ բային մի խորը։ Eli kansin korneille. Esa gönderden şöyle farklı güzel.
մենակ լավ է խնդիրը, ճիշտ է վիտամինների բանի, վիտամինների խնջի պահպանման, որովհետև եթե թողես բոլորը միշտ կարտոշկի ժարիք ուտեն, բայց դա խնդիր է։ Բախներս ոնց որ վերեց, հա, կարտոշկի ժարիկը չի վերեց։ Չէ, բանով, չէ, այ սրանից։ Այդ ճիշտ եք ասում, մի հատ նրան հետ դերեք, նրան Sıra bırakacağım. Ekran hocam. Ek sens hanım. Ek sens hanım. Çe, ek. Ugati. Ha, mikçe brinzletsle. Ugati bot kiç. Ahmet Deniz. Ինչի շատ քիչ ուղղակի համը չէ, շատ բան։ Բարձրացրեք մի քիչ ափսոսի։
Արի։